բանկային մեջ ահա ի՞նչ եղավ երեխաներ որովհետև ծանր է լավ էլ ի՞նչ սուզվեց որովհետև ծանր է էլով տասի իր մտածածը ասած մենակ ձերք լավ ասա տեսնեմ ի՞նչ եղավ գնում են ծով բան նողում են ահա իրանք չեն սուզվում որովհետև ծուրը աղի է այդպես են ծբան են անում ծուր գնում են երբ որ ծուրը աղի չի ինքը սուզվում երեք հառնում ենք հիմա արի արի տեսնեմ այս բուն վերցրու դիտ բարայի մեջ շատի որ լայ կտեսնի բուն ի՞նչ է անում ես չեմ տեսնում այս տեսա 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 տեսնում եք տեսա Իչա կարելի է մի քիչ փոքր գնել։ Տակալ դու Էլիանը։ Լավ, հիմա ուշադիր լսում եք։ Ուրեմն մեկ տեսա, ոչ ջուրը ձուն իչա ջրի հատակը, չէ՞։ Տեսնում եք։ Ահա։ Սա պտտվում է, ապրե, սա պտտվում է։ Ապրես, ասա հետո դու։ Երբ որ աղը լցրեցի, ձուն գնաց հատակին եւ պտտվեց։ Լավ, ասա տեսնեմ։ Դեր գնաց էր այ բանը, դեռ նոհաններ, այդ այդ ականային ջուրը աղի էր։ Ապրես, բարոն, բախ դրես։ Լավ, օդնա դեպի գնաց ծով, ու գնաց օրը չէ փորտակից, որ գնաց։ Հիմա անունդ ինչպես է։ Դանիելը մեզ ասաց, որ պետք է մի քիչ ավելացնենք, չէ՞։ Պետք է ավելացնենք, հա, բնի դու ավելացնես։ Հիմա բանի մեջ։ Ահա, տեսեք ինչ եղավ։ Հիմա լայքը ստեղի ունեցա։ Օդի մեջը։ Ահա։ Եվգենի որ մի քիչ է անունդ ինչպես է անունը ճիշտ նկատեց հիշում եք մենք սկզբից աղը քիչ լցրեցինք իսկ հետո ավելի